իրենց հարստության մեծ մասը պահելով արևմուտքում։ Ասենք հիմա ես չեմ ուզում ընտանիք մտնել, հա, այսպես ասած, բայց ասենք ինչի են Ռոբերտ Քոչարյանի թոռները ծնվել Ամերիկայում եւ ոչ թե Ռուսաստանում։ Կարա՞ք ինձ այդ հարցին պատասխանեք։ Ես մի հատ ստատուս էի գրել, օրինակ Բարնաուլի ծննդատները ինչով են վատ Գլենդելի ծննդատներից։ Ոչ մի բանով, ես ձեզ վստահեցնում եմ։ Վերջի տեխնոլոգիաներով։ Չէ, երկու դեպքում էլ նորմալ կընդունեին ծնունդը։ Չնայած Երևանում էլ լավ կընդունեին, այդ մասնագիտականը մի կողմ։ Բայց ինչի է, ոնց է ստացվում, որ Ռուսաստանի ջատագովները կամ Ռուսաստանի տակ պառկողները այնուամենայնիվ իրենց անձնական հարցերը, բոլոր անձնական հարցերը լուծում են արևմուտքում։ Ինչու՞։ Արդյոք չկա ստեղ տենց կլասիկ երեսպաշտություն, որ ազգը պետքա պառկի, ժողովուրդը, պետությունը պետքա պառկի Ռուսաստանի տակ, բայց ես ինքս, իմ փողերը, իմ ավտոները, իմ հարստությունը, իմ բիզնեսները, իմ երեխաները պետք է լինեն արևմտյան պաշտպանության տակ, որտեվ արևմուտքում լավ է, որտեվ արևմուտքում ազատ է, արևմուտքում խոսքի ազատություն կա, սեփականության պաշտպանություն կա եւ այլն եւ այլն։ Ի դեպ նույնը Ռուսաստանում է։ Ռուսաստանի շատ պաշտոնյաների երեխաներ եւ ամեն ինչ էլ նույն ձևով են անում։